Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հռիփսիմե Հունանյանը մոտ 3 ամիս պաշտոնավարելուց հետո հրաժարական է տվել։ Մասնագիտությամբ բուժքույր Հունանյանը պաշտոնավարման 3 ամսում աչքի է ընկել մի շարք աղմկահարույց հայտարարություններով։ Պարոն Ղազարյան, սկզբի համար ասեմ, որ կառավարման դիրք ունեցող մարդուն պետք չի, որ նա ունենա բարձրագույն կրթություն, որովհետև շատ բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ կառավարման դիրք չունեն։ Օրենքներ կարդալը, օրենքներ մեկնաբանելը այնքան շատ դժվար չէ, ինչքան աշխատել, մտածել նաև միաժամանակ հիվանդանոցային օղակում։ Նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին Բ այդպես են կոչում իրեն, որ սուրբ սրբերի հետ ընդհանրապես նա կապ չունի, սրբության հետ ընդհանրապես կապ չունի։ Ուրեմն ես այսօր պատասխանատու հայտարարություն եմ անում, որ ես էլ Սուրբ Կույս Հռիփսիմեն եմ և իմ որդու հայրն էլ սիրահարների բարեխոս Սուրբ Սարգիսն է։ Իրականում վատ եմ զգում ինձ, բայց մի հատ հարց։ Իսկ ո՞վ էր իրանց ստիպել, որ գնային Բաքվի բանտ։ Ոնց ով էր ստիպել։ Հա, ով էր իրանց ստիպել։ Ոչ ստիպողաբար չեն տալի, բռնել են իրենց։ Իսկ վարչապետը, կներեք էլի, վարչապետը ազգային ժողովի ամբիոնից մի քանի անգամ է անդրադարձել այդ հարցին և ասել է, որ մի քանի անգամ առաջարկել ենք նույնիսկ ուղղաթիռ իրանց, որպեսզի իրանք տեղափոխվեն Հայաստան, ու նրանք հրաժարվել են։ Մեր պետությանը միայն զինվորներ պետք չեն, մեր պետությանը նաև պետք են գլուխներ։